Ինչպես հայտնի է, մահացել է Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ դերասան Ռաֆայել Քոթանջյանը։ Ռաֆայել Քոթանջյանը սեպտեմբեր ամսին կդառնար 80 տարեկան։ Նրա որդին Մայքլ Քոթանջյանը Facebook-յան իր էջում գրառում է կատարել։ Գրառման մեջ մասնավորապես ասվում է, որ Քոթանջյանի հոգեանգստյան արարողությունը տեղի կունենա այսօր, հունիսի 15-ին, ժամը 17:30-ից 28:00-ին, Կոնդի Սուրբ Հովհաննես Կարապետի եկեղեցում։ Վերջին հրաժեշտը հունիսի 16-ին, ժամը 11:00-ից 13:00-ին, Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնից գրել է վերջինս։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։